Բարև ձեզ սիրելի հանդիսատես, ահա եւ նորից հանդիպեցինք, ինչպես միշտ, կողքս նստած է Հակոբ Աշիգյանը, բարև ձեզ պարոն Աշիգյան, խնդրում եմ ներկայացեք մեր հանդիսատեսին։ Ողջույն տուք միմյանց ի համբույր սրբության, ողջույնի այս խոսքերով սկսենք մենք Նարեկ Աղոթամատյան հաղորդաշարը։ Այսօր խոսենք եկեղեցու մասին, բայց մինչ այդ կարծեմ հարց ունեք։ Այո, իհարկե հարցեր շատ կան, մեր հերոստատեսող մեր ազգագիծները շատ հարցեր են մղում, իհարկե, բայց ես կուզենայի մի հարցի անդրադառնալ, որ անցած հաղորդման ժամանակ դուք ասել եք ինչ-որ միջոցառում կազմակերպեցիք եւ կխնդրեի, որ այդ միջոցառման մասին դուք խոսեիք, ինչքան ես գիտեմ, որ այդ միջոցառում տեղի ունեցավ Սուրբ Ղևոնդյաց եկեղեցում եւ թեմի առաջնորդներ այնտեղ ներկա։ Այո։ Ինչ կասեք, ինչպես անցավ եւ ավելի մանրամասը, որովհետեւ ես գիտեմ, որ բացի այս մեր հաղորդումներից դուք բավականին մեծ գործ եք անում մեր հայ ազգը կրթելու հոգևոր ճանապարհով տանելու համար։ Խնդրում եմ պատմեք մի քիչ։ Սիրով։ Ուրեմն Սուրբ Ղևոնդյաց եկեղեցում կազմակերպեցինք մի հոգևոր միջոցառում, որի վերնագիրն էր Մարիամ Աստվածածին եւ Գրիգոր Նարեկացի։ Գրիգոր Նարեկացու ավելի շուտ երգերը, որոնք որ ինքն է գրել եւ երաժշտությունն է դանել եւ բառերը։ Այդ երգերը ուրեմն երգվում են գրափար, ժողովուրդը լսում է, բայց մեծամասամբ չեն հասկանում ինչի մասին է։ Երբեմն երգողներն էլ չգիտեն ինչ են երգում։ Ինչ-որ իրականություն։ Գիտեք, մի բան էլ ասեմ, որ ես էլ գրափարի քան Չէ, բոլորը հիմա ես էլ գրափարի մասնակից չեմ, բայց հավունը ես ուրեմն մեկնաբանել եմ, գիրք ունեմ գրած։ Այսինքն ամբողջ նպատակը նա էր, որ այդ երգերը նորից նորացվեն, որը որ մեր ժողովրդի սիրած երգերն են, բայց իրանք չգիտեն, որ դա Նարեկացին է գրել, վերնագրերը չգիտեն, անծանոթ են, բայց որ ինքը աստվածատուր երգեր են Նարեկացու գրվածներն են աստվածատուր, իրանք ուրեմն ազնվաշնոր ունեն նստածների վրա եւ կտեսնենք, որ քար լռություն կամ արցունքահոս աչքեր եւ լրիվ հոգեոր մի վիճակ։ Բուն նպատակը սա է։ Ինչ որ կատարվեց, մեկնաբանեցինք, թե աղոթելուց Մարիամ Աստվածածնին գովաբանելու ընթացքում աղոթքի մեջ Մարիամ Աստվածածինը հայտնվում է Նարեկացուն, Նարեկացուն իր աղոթքում հայտնվում է Նարեկացուն, Նարեկացուն ասում է գնա Երուսաղեմ, մի պահ Նարեկացին կարծես չհավատա, չի հասկանում ինչ է լինում, եւ հաջորդի Մանուկ Հիսուսը գրքին գալիս է ասում է արդ Տիրոջի եւ այդ կղզին կոչվում է Արտեր կղզի։ Հիմա այդ միջոցառմանը իս բուն նպատակը այդ երգերը հնչելը, ես այստեղ ուրեմն խորին իմ շնորհակալությունը պետք է հայտնեմ թեմի առաջնորդ Տեր-Հոնան arczepiskopos, որովհետև նա էր, որ տրամադրեց մեզ եկեղեցին, ես հոգևորական չեմ, որտեղ որ պատարակ է լինում ժամերգությունից հետո տրամադրեց եւ վերջը առանց նրա օգնության, առանց հոգևոր հորի Տեր Խաժակի օգնության դա հնարավոր չէր լինի անել եւ այդտեղ ուրեմն երգեց շատ անուշ երգչուհի անուշ ձայնով Արսինեն երգչախմբի մեներչուհին է Արսեն մի խոսքով ես չեմ ուզում ինքս խոսքեր ասել, բայց երբ որ հարցրեց հոգևոր ժողովրդին դուք կուզեք որ նորից նման բաներ անենք, ժողովուրդը միաձայն ասում են այո, կուզենք, անշուշտ
Հավանան Տերտերյանը arczepiskopos մեր ես որքան քանի 3 տարի այստեղ եմ միշտ մասնակցել եմ եկեղեցու պատարակներին եւ միշտ լսել եմ իրենից ուրեմն հավասարակշռված, կշռադատված քարոզներ, մտքեր, ազգանպաստ եւ խորին հարգանք ունեմ իր հանդեպ։ Այս համառոտ սա էր մեր հոգևոր միջոցառումը, որ կատարվեց, Նարեկացուն արթնացրինք, ժողովուրդը լսեց, իմացավ, կարծում եմ մոտիկացան, շնորհակալություններ եւ այլն, մարդիկ ազդված էին, կարծում եմ, որ շատ լավ ընդունվեց եւ տեղին էր մեր պասի ընթացքում։ Գիտեք, ես համոզված եմ, որ սա ձեր առաջի ծրագիրը չէր եւ հույսով եմ, որ վերջինը չի լինի, դեռ այդպիսի անակնկալներ մենք դեռ ձեզանից կսպասենք, որովհետև իրոք ես ինչքան իմացա, որ շատ հետաքրքիր է անցել, շատ բովանդակալից եւ ինչպես մեր Սուրբ Նարեկացին դա մեր ազգի բնորանն է եւ այսօր մանավանդ ինչ որ կատարվում է ամբողջ աշխարհում եւ մեր Հայաստանում ժողովուրդը այդ հոգեվոր դաստիարակության կարիք ունի։ Այո։ Ինձ թվում է, որ ինչ-որ բան եք պատրաստել, չի կարծում։ Քանի որ ասացիք հոգևոր դաստիարակություն, այսօր իմ մեկնությունը խոսելիքս խիստ կապված է այդ հոգևոր դաստիարակության հետ։ Իհա տեսեք, սիրելի ժողովուրդ, մենք գնում ենք եկեղեցի։ Եկեղեցի մտնելիս խաչակ ընկվում ենք։ Մոմ ենք վառում, աղոթք ենք անում, ինչ ենք անում, դուրս ենք գալի, խաչակ ընկվելով նորից դուրս ենք գալիս եկեղեցուց։ Եվ կամ ինքնագոհ, ինքնաբավ, որ ամեն ինչ արեցինք, թեթևություն ենք զգում եւ այլն, արդյոք ամեն ինչ արեցինք, արդյոք ընդունելի եղավ մեր երթն ու միտքը Աստծուն։ Դրա համար ուրեմն զուտ դաստիարակչական, ուսուցողական մի հատված կարդամ Նարեկացուց, Նարեկացին ինչ է ասում այդ մասին, այսինքն ընդունելի լինելու մասին, որը շատ կարևոր է, էական է, որովհետև եթե դաստիարակության պակասություն կա, ուրեմն չի կարող ընդունելի լինել ներկայությունը մայր տաճարում։ Իրեն ոչ ոք չի ասի դուրս արի, ուշ չեն գործադեի, բայց արդյոք Աստծուն ընդունելի եղավ, կամ մարդը պետք է ինքը հասկանա, որ դեպքում ընդունելի չի, որ դեպքում ընդունելի է իր ներկայությունը կամ իր նպատակը, որ մտել է, ինչ պետք էր անել, որ ընդունելի չեղավ։ Հիմա ես մի հատված կարդամ, Նարեկացին ուրեմն ունի Հ գլուխը, սա 12 ենթաբաժնից է բաղկացած, բուն եկեղեցու մասին է, եկեղեցու ստեղծումը, եկեղեցու գովաբանությունը, եկեղեցու ուրեմն հոգևոր շնորհների բաշխումը, ազդեցությունը եւ այլն, մի խոսքով եկեղեցին։ Դա շատ երկար է, գուցե մենք դրա մասին դեռ 2-3 անգամ խոսենք, բայց այսօր մի հատված Նարեկացուց կարդանք, հետո դրա մեկնաբանությունը։ Հոգենակար բանի պատկերի այս օրինակով, որ հարմարվում է լույսի խորանին, գթած օրհնյալ ընդունիր ինձ քավված ու սրբված սրա մեջ։ Տեսեք ժողովուրդ, ասում է ընդունիր ինձ սրա մեջ, այսինքն եկեղեցու մեջ։ Ուրեմն ես որ գամ եկեղեցի մտնեմ, ինձ տեսեք ասում է քավված ու սրբված, այսինքն դու քավություն պետք է ստանաք եւ սրբվեք։ Ես խնդրում եմ այս բառերին ուշադիր հետևեք, որովհետեւ վերջում սրանք մեր եզրակացությունների համար անհրաժեշտ են լինելու, որ չմոռանաք։ Նորից եմ կրկնում, ասում եմ, որպեսզի քավված, սրբված ինձ ընդունես քո տաճարում։ Ուրեմն ոնց ենք քավվելու, ոնց ենք սրբվելու, դա կիմանաք։ Հանիր սրանով հոգուցս մեղքի նախատինքները,
բազմեցրու սրա հովանու ներքո անմեղ ու անբիծ, այսինքն սրա հովանու ներքո, այսինքն նկատի ունի եկեղեցու հովանու ներքո, նայեկացին այս հովանի բառը շատ է օգտագործում, հովանին ինչ է նշանակում, հովանին նշանակում է ուրեմն պատսպարել, պաշտպանել, ցրտից, շոքից, հարձակումներից, այսինքն մի ուրեմն ուժ, որը քեզ սատարում է, պահում է թշնամու հարվածներից, թշնամու նետերից, սատանայի գումարտակներից։ Տկարիս Դավթի տանը գումարիր, այնտեղից Աստծո տունդ փոխադրիր։ Մի քիչ հետո կբացատրեմ։ Ըստ մարգարեի Հիսուս, որ քեզ է ակնարկում։ Հիմա լսեք այստեղ ուշադիր։ Սոսկ մուտքի ու անօգուտ ելքի չհետևես, այսինքն մեր մուտքն ու ելքը անօգուտ չհամարես, նարեկացին այս ասում ասում, Տեր Աստված, եթե մտնում եմ եկեղեցի ու դուրս եմ գալի, իմ ելք ու մուտքը անօգուտ չհամարես, կարևորը քու համարելն է, ոչ թե իմ մտածելը, թե ես ոնց եմ մտածում, ես կարող եմ իրանից ինձնից շատ գոհ լինեմ, բայց դու պետք է գոհ լինես։ Այս է ամբողջը, դրա համար, երբ որ մտնում եք եկեղեցի, եկեղեցու դրանը խաչակնքվեք, մտնելուց եւ ելնելուց նույն բանը ասեք, մուտքն ու ելքս անօգուտ չհամարես, որպեսզի այս ձեր շարադրությունը, այս աղոթքը ձեզ ուղեկից լինի եկեղեցու մեջ ճիշտ դրսևորվելու համար։ Ջերմությունն հավատից քեզ պաղ չթվա եւ ողջունի համբույրս անարգ չհամարես։ Տեսեք, ասում ենք, ողջույն տուք միմյանցի համբույր սրբության։ Այո։ Այսինքն սուրբ համբույրով իրար ողջունում ենք։ Ասում է այդ համբույրս անարգ չհամարես, այսինքն կարող է այն ձևի համբույրես, որ անարգ համարվի։ Իսկ եկեղեցում սուրբ ողջունով համբուրվել է առաքելական եկեղեցում, ոչ թե համբուրվում են, այլ այտերը իրար են մոտիկացնում։ Մի բան կարելի է ավելացնել ձերից համբույրի մասին։ Հիշում եք, որ Յուդան համբուրեց Հիսուսին, երբ որ դավաճանեց իրեն։ Այսինքն անարգ համբույր։ Այո, ընդ ուզում ասել ձեզ։ Անարգ համբույր։ Այո, խնդրեմ շարունակեք։ Պաշտամունքս աբաշնով չորակես, պաշտամունքս։ Երկրպագությունս իբր անխորուրդ չլքես։ Պատկերի տեսիլն անպտուղ չլինի, իսկ սքանչելի կերպարանքը անշուլ, չմոռացվի սպանդն ագնարկ ողջակեզի, ճարից ուխտի պատարակը վտարելով չծրվի, լույսի ճաշակդ ինձ մահ չբերի, եւ լսեք կարևորը, կովերիտ արյան բաժակը դատապարտություն չլինի, կովերիտ արյան բաժակը դատապարտություն չլինի, կովերիտ արյան բաժակը, այսինքն նկատի ունի պատարակի խորհուրդը, որ դուք հաղորդություն եք ստանում, եւ որ քահանան ուրեմն նշխարը գինուն թաթաղված տարս է որպես գինին եւ հացը Մարսի Քրիստոսի մարմինն արյունը, այդ ձեզ ոչ թե տանի քավելու քավչական զորություն, այլ կարող է դատապարտել, դատապարտիչ լինի, մենք ասենք, որ դեպքում ուրեմն, այդ ինչ պետք է անենք, որ դա մեզ դատապարտելի լինի։ Ընդունելի կամ չընդունելի։ Հա, հիմա ես մի երկու խոսք էլ ասեմ ես Դավթի բան հետ կապված, նոր հետո լսենք Վարոն Մելքոնյանի հարցերին։ Նայեք, ասում են ինձ դարձրու անձս դարձրու Դավիթի պես։ Ուզում եմ ասել, որ իմ անձը Դավիթ թագավորի նման, Դավիթ Սաղմոսերկրուի նման, Դավիթ թագավորը չէ որ հզոր թագավոր էր, անվախ, կռիվների բողված եւ այլն, ամեն ինչ տեսել էր այդ մարդը։ Ասում են, չնայած ես որքան էլ վախկոտ ու պարզ հասարակ մարդ եմ, բայց ինձ Տեր Աստված դարձրու Դավթի պես, որպեսզի ես ուրեմն ներքին ուժ ունենամ պայքարի համար։
իսկ Դավթի տանը Աստծո տանպես, ասիկան տարինցի Դավթի տուն ոնց որ Աստծո տուն։ Այս մասին տեսեք ինչ է ասում ուրեմն Զաքարիա մարգարեն։ Եվ կլինի, որ այն օրը Տերը կպաշտպանի Երուսաղեմի բոլոր բնակիչներին, եւ կլինի, որ այն օրը տկարը կլինի Դավթի պես, ինչպես որ նոր ասեցի, եւ Դավթի տունը Աստծո տան մեջ, Աստծո տան պես, Տիրոջ հրեշտակի պես նրանց առաջ։ Այսինքն եկեղեցու մեջ, որ մտնում եք, այս աղոթքը միշտ հիշեք նարեկացու, եւ որպեսզի այս ոգևորությունը, այս մարգարեների խոսքերը փոխանցվեն ձեզ, որ չզգաք անտեր, թույլ, անօգնական, անկարող, պահանջեք եւ կգա այդ զորությունը ձեր վրա։ Ասացին եկեղեցի մտնելու դուրս գալու մասին, մնացած լսենք հարցերը, գուցե ես հետո մի երկու խոսք ասեմ նորից Սուրբ ողջունի մասին։ Այո, հարցեր կան, իհարկե հարցերը շատ են, մանավանդ դուք ինչ որ ձեր մեջբերումներից որպեսզի ավելի շատ հասկանալի լինի, ավելի շատ մանրամասնեք օրինակ պաշտամունքը, երկրպագությունը եւ սերտողությունը ինչպես են իրարից տարանջատվում եւ ամեն մի բառի մեջ կարծում եմ այստեղ մի մեծ խորհրդանիշ կա ինչպես զադենք մեկը մյուսից ուրեմն պաշտամունքը, երկրպագությունը եւ սերտողությունը։ Խնդրում եմ դրա մասին մի քիչ մանրամասն։ Ճիշտ է։ Տեսեք, այստեղ նարեկացին ասում է, հիշեցնեմ ձեզ։ Պաշտամունքս ապաշնոր չորագես, երկրպագությունս իբր անխորուրդ չլքես։ Եվ սերտողություն հասկացողությունը կա։ Հիմա նայեք, ժողովուրդ, մի բան երբեմն շփոթում են պաշտպանունքի ու երկրպագության հետ սերտողությունը։ Դե ասում են, օրինակ, Աստվածաշնչյան սերտողություն։ Սերտողությունը պաշտամունք չէ, սերտողությունը մեկնաբանություն է առանձին ուրեմն մասերի, գլուխների։ Գուցե մարդիկ ինձ հետ համաձայն չլինեն, մեր առաքելական եկեղեցին սա է թելադրում, անունը վրան դրված է սերտողություն, սերտել չի նշանակում ուրեմն պաշտել, դա բացատրություն է, ուղղակի հասկանում ենք, սերտողությունից հետո է, որ դուք հասկանալու կգնաք պաշտամունքի։ Հիմա պաշտամունքի մասին տեսեք, այս գիրքը ես որ կարդում եմ, սա իմ գրած գիրքն է, ընդունելի լինի եւ զանգերի ներքո։ Այս պաշտամունքի մասին ես ունեմ առանձին մեծ գլուխ, բայց չեմ ուզում շատ ավելի երկարնանք, որտեղ հարցեր կան։ Առանձին մի օր կտրամադրենք հենց պաշտամունքի երկրպագությանը, համառոտ ասեմ։ Տեսեք, պաշտամունքս Աստծուն ծառայել է, սպասավորել է, այսինքն աղոթքով ու երկրպագությամբ եկեղեցական արարողությունների եւ ծիսակատարությունների ամբողջությունը։ Եկեղեցու մեջ կոչվում է սա պաշտամունք։ Իսկ երկրպագություն բառը ըստ բառի ուրեմն մեկնաբանություն նշանակում է երկիր պագանել, այսինքն երկիրը համբուրել, որը որ հաճախակի մենք տեսնում ենք մեր եկեղեցիներում, որ անում են, համբուրում են։ Մի ժամանակ, երբ որ թափորը գալիս էր Հիսուս Քրիստոսը, քահանան ներկայացնում էր Հիսուս Քրիստոսը եւ աշխարհ գալոց թափորներ, երբ որ հոգեվորական աստիճաններով բարձրանում էր, ասենք թագը գլխի որպես Հիսուս Քրիստոս դեպի խորան, ես շատ էի տեսնում, որ հին տատիկներ, պապիկներ կային, այդ աստիճանները գալի համբուրում էին, հաշվելով, որ այստեղով ուրեմն Քրիստոսի ոտքի հետքերն են։ Այո։ Այս երեքի տարբերությունը համառոտ։ Շատ լավ։ Գիտեք, պատահական չէր այս հարցերը, որ տվեցի, պաշտամունք, երկրպագություն, բայց ես չեմ կարող այս հարցը չտալ, ինչ որ կատարվեց պարոն վարչապետի հետ եկեղեցում
այդ երիտասարդը, որ ձեռք բարձրացրեց պարոն Փաշինյանի վրա, միթե դա այդ տեղը չէր, աստվածային սուրբ տաճարը չէր, որ պետք էր պաշտելուց այդ քայլը չանել, երկրպագելուց Աստծուն այդ քայլը չաներ, բայց ոմանք չգիտես ինչու արդարացրեցին այդ տղային եւ կարծեմ դա պետքա չլիներ, ընդհանրապես չլիներ, մանավանդ եկեղեցու բակում։ Ինչ կասեք այդ մասին։ Նախ կարծեմ եկեղեցու բակում չի եղել, եկեղեցու մեջ ներսում է եղել։ Կարելի է այդպես ասել, այո։ Հա, ես որքան գիտեմ ներսում է եղել, չէ՞։ Կարծեմ հենց բակում էր ինձ Ես կարճ տեսնեմ չեմ։ Լավ, կարևոր չի, բայց ամենայն դեպս եկեղեցու։ Նայեք։ Սիրելի ժողովուրդ, շատ տեղին մի հարց։ Մարդիկ եթե գալիս են եկեղեցի, ասացին չէ, պետք է ունենան կրթվածություն եւ այլն։ Բայց կրթվածություն ասել խոսքը ներքին կուլտուրայի մասին է, ոչ թե գրաճանաչության մասին է։ Ուրեմն պետք է հասկանան նախ ինչ է եկեղեցին։ Ես սկսեմ մի հատ պարզ օրինակից։ Մարդիկ գալիս են մտնում են եկեղեցի, չգիտեմ կյանքների մեջ քանի անգամ, մի անգամից գալիս են ամենառաջը կանգնում են, նավդ Հայաստանում շատ տարածված, դիմացը դու նստած ես, մի ժամ ես շուտ ես եկել, որպեսզի առաջը նստես տեսնես, գալիս են քու դիմաց կանգնում են, մի 3 մետրանոց մեկը, չգիտեմ, նարդի սեղանով կամ բլոթի սեղանով մի կին դիմաց կայնած, հասկանում եք ինչ եմ ասում, չէ, զայրացուցիչ են։ Այստեղ այդ բանը չկա, թույլ չեն տալի, այդ տարածքը, այսինքն հարակից Ատյանի տարածքը թույլ չեն տալ, որ մարդիկ մտնեն, չխանգարեն մյուսներին։ Այսինքն անտեղյակության կամ չգիտեմ ինչ համարձակության, կարծես ռեստորան են մտնում, թե որտեղ են մտնում, եկեղեցի մտնողը նախ պետք է երկյուղ ունենա, պատկարանք ունենա, ու հասկանա ուր է մտել, Աստծո տունը։ Հիմա եկեղեցում կատարում է մի բան, այդ ժողովուրդը հավաքված են, եկել են մի բանի համար, հաղորդություն ստանալու, որպեսզի այստեղ ասես չէ, ինձ սրբիր դարձրու մաքրիր ու քավիր, քավչարար զորություն ունի եկեղեցուն, որտեղ Քրիստոսի արյունն ու հացն եք տալիս։ Այսինքն այդ եկեղեցուն, ուրեմն եթե դու մոտելում ես հաղորդությանը, որոշ բաների պետք է պատրաստ լինես։ Առաջինը, եթե ընկերոջդ հետ, մեկի հետ, եղբորդ հետ խռով ես, ուրեմն գնա բարիշի հետ ու արի, որ քեզ հաղորդություն տան։ Եթե չարացած ես, բարկացած ես, մի մոտից գեցիր այդ հաղորդությանը, ընդհանրապես դուրս արի եկեղեցուց, որովհետև եկեղեցին սիրո տեղ է, միության տեղ է եւ այլն։ Հիմա մի փոքր հատված ես կարդամ ողջունի, որը խիստ կապ ունի ձեր տված հարցի հետ, այդ երիտասարդի հետ, տեսեք։ Վարքի հետ։ Ինչ է ասում, այո, վարքի հետ, այո։ Տեսեք, եկեղեցում հավաքվել են մարդիկ, մենք ասում ենք, չէ, ողջույն տուք միմյանցի համբյուր սրբության։ Այսինքն սուրբ համբյուրի ողջունով իրար մոտեցեք, մի մարդ մի մարմին ենք դառնում։ Այսինքն այս մտքով պետք է մտնել եկեղեցի, այս մտքով։ Գալիս է ողջունի պահը, որտեղ ասում է Քրիստոս ծնված մեր մեջ հայտնվեցավ, մենք մարդը իր ողջուն ենք տա։ Տեսեք ասում են։ Քրիստոս ի մեջ մեր հայտնվեցավ, որն Աստվածն աստ բազմեցավ, խաղաղության ձայնն հնչեցավ, սուրբ ողջունի հրաման տվավ, եկեղեցին մի անձ եղավ, համբյուրս հոտը լրման տվավ, թշնամությունն հեռացավ, սեր ընդհանուր սփռվեցավ, արդ պաշտոնյակ բարձյալ ձայն, դուք օրհնություն իմի բերան, միասնական աստվածությանդ, որում սերով փեքն են սրբազան։ Սա արտասանվում ասում է ուրեմն եկեղեցում գրաբարյան շուշտ։ Հիմա որպես այս շատ կարևորում եմ այս պահը, ես կարդամ մի հատ մեր հայերենով, որտեղ լսողներին էլ բարձ լինի, հա։ Քրիստոս մեր մեջ հայտնվեց, որ այնն Աստված այստեղ բազմեց։ Տեսեք, ասում է այնն Աստված,
Ուրեմն շշաձև են է գրված, որը եկեղեցու խորանների վերևում կտեսնեք միշտ գրված է է տառը խորանի վրա։ Է տառը ինչ է նշանակում սա։ Ուրեմն են նախ հայկական է տառը իր թվաբանական արժեքը 7-ն է, որը 7 սուրբ թիվ է համարվում։ Են Քրիստոսի Աստծո անուններից մեկն է, երբ որ Ահարոնը հարցրեցին եղբայրը Մովսես, որ գնանք ինչ ասենք մեր ձեր Աստվածն ով է, ասեք են էր որ ուղարկեց ձեզ։ Այսինքն են Աստվածն է այստեղ բազմել այս եկեղեցում։ Տղա ջան, քեզ հավաք պահի կամ որևիցե մեկը հասկանում ես ուր ես մտել։ Խաղաղության ձայն հնչեց, Սուրբ Ողջունի հրաման տրվեց, եկեղեցի մեկ անձ եղավ, այս համբյուրը որպես կատարյալ կապ տրվեց, տեսեք, համբյուրը կապ եղավ միջոց կապվելու մարդկանց իրար հետ, թշնամությունը հեռացավ, սերը բոլորի վրա սփռվեց, ուրեմն ով պաշտոնյան էր ձայն բարձրացնելով միաբան օրհնության տվեք միասնական աստվածությանը, որի սրբասազներն են սերոփեները։ Այսինքն ներկա Աստված հրեշտակների դասը, հոգևորականները սրբության վայր է, ողջուն ենք տալիս, միասնական ենք բոլորիս, այնտեղ սերն է իշխողը։ Ուրեմն այն մարդը, որին որ դրդել եք, սրսկել եք ատելություն անձի նկատմամբ, ում նկատմամբ, Փաշինյանի նկատմամբ, երկրի վարչապետի նկատմամբ, եկեղեցին բռնության վայր չէ, ում վրա ես ձեռք բարձրացնում, ինչ եք ուզում ասեք, ինչ աստիճան եք հարցրել, տեսեք, վերջին տողը կարդամ նորից ուշադիր լսեք, այդ տղայի ծնողները կլնեն, դրանց ուղարկողները կլնեն, տեսեք ինչ է ասում նարեկացին, կողերիդ այրյան բաժակը դատապարտություն չլինի, կողերիդ այրյան, ասինքն այդ հաղորդությունը, որ դու պտի ստանայիր, եթե քեզ արժանավայել չպահես, ուրեմն դա քեզ քավելու, փրկելու փոխարեն, դատապարտություն կարող է լինի, եթե դուք ձեզ ճիշտ չպահեք։ Իսկ ճիշտ չպահելու մասին Պողոս Առաքյալը մի ավելի շատ մեծ բան ունի գրած, ասում է անարժանորեն եք մոտիկանում Սուրբ Պատարագին հաղորդությանը, դրա համար էլ ձեր մեջ կան հիվանդություններ եւ ձեր հիվանդություններն էլ որ դուք աղոթում եք բուժվելու համար, չեք բուժվելու, որովհետեւ անարժանորեն եք մոտիկանում Սուրբ խորհրդին։ Հիմա այս երիտասարդին ինչ որ վերաբերվում է, ուրեմն բռնություն գործադրել եկեղեցու մեջ, այդ տարիքի տղա, ինչքան են թունավորել, ինչքան են ատելություն մտցրել, չեք հասկանում, որ դուք ձեր զավակին կորցնում եք, ատելությունը անցած անգամ մենք նորից խոսացինք, ատելությունը սատանայից է, երեխուն դարձնում եք սատանայի գործիք, ինչ եք անում, երկրի վարչապետն է, բոլորդ էլ ճանապարհ դիտակ, բա ինչ պետք է անեք, այ քեզի բան, հարցը սիրելը չի, եկեղեցու մեջ հանցագործնել կա, խումար բազել կա, դանակը հարողել կա, բոլորն էլ կարծես են զղջալու, գտնում են մի հատ տուն, որ իրենց տունն է, այդտեղ բոլորի տունն է, այդտեղ միայն լավերի ջոգվածների տուն չի, ով ասես այդտեղ կմտնի եւ դուռը բաց է, դրա համար իրան գալիս են, որ մաքրվեն, սրբվեն, քավեն, ներում ստանան, ոչ թե գան եկեղեցու մեջ հանցագործեն։ Այսքանը կասեմ, ուրեմն այստեղ ես խիստ մեղադրում եմ այդ երեխաներին, դե 18 տարեկան երեխա, այդ երեխաներին ուրեմն ատելություն սերմանողները, քաղաքական նպատակներով իրենց հետևից տանեն, դարձնեն սատանայի գործիք, հետո ներկայանան որպես եկեղեցի սիրող, անհամատեղելի են, կարծում եմ մեկնաբանություններ լրիվ հասկացակ, այն արյան արյուն, որ արյունը թափեց մեզ փրկելու համար, այդ արյունը կարող է ձեզ պատժի, եթե արժանավայել չպահեք ձեզ եկեղեցում, խնդրեմ փաստ նարեկացին 2000 տարի առաջ գրված բան, տեսեք, այսօր ոնց որ իրականություն դառնա, ու մտքով կանցներ։ Այո, բայց մի բան էլ ավելացնեմ, իմ կողմից ես ուրեմն այսպես
կներեք մի քիչ վրդոված խոսում եմ, որովհետև ես դա մեր ազգի զավակն է, մեր ազգի սերունդն է այս երիտասարդը, մեր ազգի զինվորն է։ Մենք շատ կորուստներ ենք տվել, այս մեկին էլ ուրիշ ձև եք ուզում կործանեք։ Դրա համար չեմ դիմանում մի քիչ ինձ ազատություն եմ տալի խոսքերից։ Բայց մի բան ես կուզեմ դիմել մեր երկրի վարչապետին, պարոն Փաշինյանին, եթե կլսեք ինչ որ ձեւ այս հաղորդումը կամ ձեզ կմատուցեն, ուրեմն անշուշտ լսեցի, որ ասեցիք, ես չեմ մեղադրել, որ ես սելներեմ, բայց սա կապված է ձեր անձի հետ, եկեղեցում ներողամիտ բարի մարդ եք, հուսով ենք, որ դուք կներեք, ձեր զավակի նման հասկանում եք, որ նա դրդել են արել է այդ կայրը։ Քրիստոնեության բարձր հատկանիշներից ամենակարևոր հատկանիշներից մեկը դա ներելու հատկությունն է, այլ ուրիշ բան, որ ծնողները պետք է լավ հասկանան ու հետևեն իրենց զավակներին, եթե նրանք էլ են հետը որդը, չգիտեմ, ովքեր որ ուղարկել են այդ երեխաներին, ուրեմն խորը մտածեն եկեղեցի մտնելուց առաջ։ Եկեղեցում մտնելը միշտ չի, որ պետք է արդյունավետ դուրս գաք փրկվեք, կարող է ավելի խիստ պատիժ ստանաք եկեղեցուն, երբեք մի սարքեք ձեր համար ապաստանան պահկվելու տեղ ձեր մեղքերը թաքցնելու համար, ոչ, Աստծո առաջ թաքուն ոչի բան չկա, ուրեմն մոտեցեք պատկարանքով, հարգանքով, երկյուղով, հույսով ու չկրկնելով այն, ինչ որ չի կարելի անել։ Այսքան ուզեմ ասեմ, չգիտեմ, եթե բավարարվեց։ Այո, կարծեմ շատ լավ պատասխան էր եւ բավականին մանրամասը բացատրեցիք եւ կարծեմ ինչքան ես եմ հասկանում, Աստվածը սեր է եւ սերը Աստված։ Իսկ եկեղեցում երբ որ այսպիսի վայրակ դեպքեր են լինում, իհարկե ոչ թե սերը չկա եկեղեցու մեջ, այլ այն մարդու մեջ, որը կոչվում է իբր թե Աստծո տաճար, բայց իր մեջ այդքան ադելություն կա։ Համաձայն եմ ձեր հետ, պարոն Աշիգյան, բայց կուզենայի, քանի որ եկեղեցուց խոսեցիք եւ մի նախադասություն ասեցիք, եկեղեցին այդ վայրը չէ, որտեղ որ այս դեպքը եղավ։ Այստեղ մի հարց է ծագում, իսկ եկեղեցին այն օրգանն է, որ հիմա անդրություններին ուզում է իրեն լուման ունենալ հայ ժողովրդին ուղղորդել դեպի այլ երկրների կմահաճույքին, կոնկրետ ասեմ Ռուսաստանին, որ եկեղեցին միշտ, չգիտեմ ինչու, վերջի տարիներին եղել է այն անցած իշխանավորների կողմից, երբ որ եղավ մարտը, երբ որ եղավ ապրիլ հոկտեմբեր 27-ը, այս պարագայում ժողովուրդը ինչ անի, եթե Աստվածը սեր է, ինչու մենք չունենանք մեր պետությունը, մեր իշխանությունը, մեր ինքնությունը, մեր հավատքը, այո, ինչպես ես լսեցի, որ Ռուսաստանում հայոց առաքելական եկեղեցի է կառուցել եւ կոչել հայոց առաքելական ուղղափառ եկեղեցի, չեմ հասկանում, ուղղափառը որտեղ, առաքելականը որտեղ, ինչու այդ ռուսամետ մտքերը եկեղեցու մեջ են եւ հիմա ուզում են օգտագործեն էլի մեր հայ ժողովրդի մեջ բաժանումը մտցնելու մեջ, ինչու այդ եկեղեցին խառնվում է այդ կասեի քաղաքական գործերի մեջ, բայց ես հասկանում եմ, որ եկեղեցին դա մի օրգան է, որ կազմված է հայ ժողովրդից եւ միակ նպատակ եկեղեցու, որ մարդուն ծանոթացնել փրկիչի հետ, որ մարդիկ հոգևոր փրկություն ստանան, ոչ թե ինչ որ քաղաքական եւ չգիտեմ եւ այլ։ Դուք հասկացաք ինչի մասին եմ ես խոսում, ինչ կարծիք ունեք եկեղեցու այդ արարքները, որը չի համապատասխանում մեր Սուրբ Առաքելական եկեղեցու, ինչպես մոդարապես 2000 տարի առաջ մենք ընդունեցինք քրիստոնեությունը։ Խնդրում եմ բացատրեք, խոսեք դրա մասին, ձեր կարծիքը։ Ուրեմն եկեք նախ մի բան տարբերենք,
դա սկզբունք թող լինի, որպեսզի խոսակցությունները գնան ճիշտ հունով, ճիշտ ուղիով եւ առիթ չտրվի շահարկումների։ Ուրեմն առաջինը ասենք որ տարբերենք եկեղեցին եւ եկեղեցու մեջ ծառայող հոգեվորականներ։ Հիմա եթե հոգեվորականների մի մասը իր բուն ուրեմն պաշտոնը թողած այն է ժողովրդին տանել Աստծո շարավիղներով, Աստծո շավիղներով, Աստծո ճանապարհը ցույց տալու։ Եկեղեցու գործը միայն դա է։ Այսինքն եկեղեցի մտնում են մոլորվածներ, շփոթվածներ, հանցագործներ, վիշտ ունեցողներ, տարբեր հիվանդներ, տարբեր ձևի մարդիկ։ Այս մարդկանց Աստծո ճանապարհին բերելն է, այս մարդկանց ներման արժանացնելն է, Աստծուն ծանոթացնելն է, եկեղեցու խորհուրդներին, ծիսական արարողություններին եւ այլն, այսինքն հոգեվոր կյանքի մեջ գրավելն է մարդկանց, որպեսզի մի նպատակ հոգիների փրկության համար իրենց։ Եկեղեցու բուն նպատակը, այսինքն սա է, որ պետք է կատարեն հոգեվորականները։ Հիմա եթե որոշ հոգեվորականներ ուրեմն շեղվում են այս առաքինությունից, որ իրենց տրված է, եւ առավել եւս որ գնում են օտար պետությունների ծառայելու եւ այլն, լսում ենք, տեսնում ենք եւ ինչ պետք է ասեմ ես, անշուշտ դրանք ես խիստ գնահատականներ չեմ ուզում տամ, բայց այդ հոգեվորականները գիշերը քնելուց կամ առանձին որ մնում են, այդքան շատ են վախում կարկալուց լինելուց, ճիշտը խոսալուց, վախում են որ ճիշտը խոսեն, կարկալուց կլինեն, չէ՞։ Դրա համար չեն խոսում կամ կատարում են։ Բայց էր Աստվածնոր է։ Թող կարկալուց անեն։ Թող կարկալուց անեն, կարծում եք ուրիշ ապրուստի միջոց չեք գտնի, կարկալուց որ անեն, Աստվածը կվերանա ձեր մեջից, ուրեմն հիմա այս վիճակում դուք Աստված չունեք։ Եթե գնում եք պետականությանը, առաքելական եկեղեցու սկզբունքներին դեմ, ուրեմն դուք այդ եկեղեցու հոգեվորականներ չեք։ Դուք ձեր ժողովրդի հետ չեք։ Դուք ուրիշ ազգերի հետ ինչ գործ ունեք, ուրիշ պետությունների հետ ինչ գործ ունեք։ Ընտրություններ եւ այլն քաղաքականությունը եկեղեցին դրա պետք է չխառնվի։ Ես այստեղ իզուր շեշտեցի նոր ասեցի թեմի առաջնորդ Հովնան arczepiskopos Տերտերյանը, որքան ես քարոզներ լսում եմ կամ ես եկեղեցու քահանաների քարոզները լսում եմ, բոլորը հավասարակշռված, պետականամետությանը մղված, եկեղեցու բուն նպատակներին զորացմանը նվված քարոզներ են։ Հայանպաստ այ ազգի զորացման, աճման եւ այլն քարոզներ են, որ պետք է արվի ամեն եկեղեցի։ Պարոն Աշիգյան, եթե մենք պետություն չունենանք, եկեղեցին էլ ինչպես ասում են, ինչպես կգոյատևի։ Որտեղ կգոյատևի։ Հիմա ինչպես օրինակ ասենք։ Օրինակ։ Հիմա մենք եկեղեցիներ ունենք, ասենք ուրիշ պետությունների մեջ, ոչ առաքելական եկեղեցիները։ Հիմա մենք պետություն ունենք։ Դրա համար պետության շնորհիվ է, որ այդ եկեղեցիները դրսում ընդունված են։ Հիմա ասենք ուրիշ պետություն է, օրինակ, Լիբանանում կա Կիլիկիո թեմ, չէ՞։ Այո։ Տեսեք ինչ է կատարում, որ երկրի մեջ էլ որ լինի, այդ երկիրը իր թելադրանքը ունի այդ եկեղեցու վրա։ Այո։ Ամեն դեպքում։ Հիմա այս մենք որ ունենք պետականություն, եկեղեցու մեջ կը դրանով ամուր է։ Այո։ Պետականությունը որ մեր կորավ, ես չգիտեմ եկեղեցու կարգավիճակները ինչ կլինեն ուրիշ երկրներում։ Հենց դրա մասին եմ ասում, այս եկեղեցիները մենք որ ունենք, դրանք բոլորը մեր ազգի հոգևոր դեսպաններն են տարբեր պետությունների մեջ։ Նրանք լուրեն խաչքարերն են դեսպաններ, մեր ազգի, մեր պատմությունն են փոխանցում։ Հոգևորականներ կան, որ ավելի խելացի, ավելի գիտակ, աշխարհիկ մարդկանց հետ տարբեր երկրներում հայանպաստ, ուրեմն լուծումներ են գտնում, գործողություններ են կատարում, բայց
Ամենը որտեվ հետևը կա էշմիածինը, կա պետությունը, եթե պետությունը չլինի ուրիշները կվերացնեն։ Եթե պետություն չլինի, գիտեք ինչ կլինի։ Կլինի հայոց առաքելական ուղղափառ եկեղեցի։ Այ որ դուք նոր ասացիք ուղղափառը մեր եկեղեցին է։ Հայ առաքելական սուրբ եկեղեցի ուղղափառ չկա։ Ուղղափառը ռուսներինն է։ Եթե ավելացրել են։ Դուք հասկացաք ես ինչ ասեցի։ Աբրեք, քանդելու մի տեսակ։ Հենց դրա համար եմ ասում, չգիտես ինչու ես էլ եմ ասում, մեր սուրբ եկեղեցին մնում է սուրբ։ Վարդապետությունը մնում է սուրբ, բայց ոմանք, ովքեր որ ղեկավարում են այդ եկեղեցին, առաքելական բառն են ուզում ավելացնեն։ Եվ երևի կա մի օր, որ առաքելական բառը հանեն եւ թողնեն մինակ ուղղափառը։ Դրան է գնում։ Ուրեմն երկար դարերով պայքարել են, որպեսզի առաքելական եկեղեցին որպես ինքնուրույն միավոր վերացնեն։ Այո։ Երկար տարիներ որ միաթորականներ կան, միարարականներ կան, ուզեցել են անեն, որ ենթարկվի Հռոմին կամ ինքնուրույն չլինի։ Հիմա այս դարերով պաշտպանում ենք, եկել ենք, հասցրել ենք այս վիճակին, այսօր պետություն ենք, պետություն լինելով դուք ուզում եք եկեղեցին ոչնչացնել, կորցնել, հա? Ոչ միայն եկեղեցին եւ pedagogiությունը, եւ իշխանությունը, եւ գիմնը, եւ դրոշը, եւ մեր այբուբենը եւ այլ։ Բայց այստեղ մի բայց կա, այո, որ հաշվի չեն առնում։ Հիմա տեսեք, զատիկ էր, չէ անցած Կիրակ։ Այո։ Ուրեմն մեր այս երկրին համար ոչ չունենք ասելու, ընդառաջում ամեն ինչով, չէ մեր ազգությանը եւ այլն։ Մարդիկ դեռ չեն հասկանում, որ այս հայ ժողովուրդը ինչքան խորը արմատներ ունի մեր եկեղեցու մեջ։ Այո։ Այ դուք գայք տեսնեք ինչքան ժողովուրդ էր, գիշեր գնում գալի տեղ չկար, մեքենաներ տեղ չուր, կարծես մի Հայաստան էր դարձել։ Ու ոչ միայն Գլենոքսի Սուրբ Ղևոնդեաց առաջորդանից եկեղեցին, բոլոր եկեղեցիներում ասում են նույն պատկերներ եւ Հայաստանի եկեղեցիներին։ Այսինքն այդ ժողովուրդը դրանով ապրում է մի փորձակետի քանդել չեք կարող։ Դուք կքանդվեք, ժողովրդի սերը իր եկեղեցու հանդեպ շատ մեծ է։ Դա չգրված բան է։ Մենք կարողա չայցելեն, չգնան չխոսեն, նույնիսկ հարցնեք պատասխանել չկարողանան տան։ Նարեկացի որ ասում եք, իրանք չգիտեն, չեն կարող ոչ մի բան մեկնաբանել, ասել, բացատրել, բայց սիրում են, որտեղ գիտեն դարերով եկել է ու ասում են, չէ, դնում ենք բացի, հավատք ունեն։ Նույն ձև է ժողովուրդը կապնված է իր եկեղեցու հետ։ Զուր են այդ փորձերը, այդ հնարքները, սատանայական մոտեցումները, միևնույն է ոչինչ չեն կարող անել։ Այդ հայությունը Հայաստանում, Ամերիկայում, Ռուսաստանում, որտեղ ուզում եք, բոլորն էլ սիրում են իրանց առաքելական եկեղեցին։ Առանձին ճիշտ ուղղություններ կան, էլի հայեր են, ասենք, տարբեր անուններով, չեմ ուզում անուններ տամ, իրենց համարում են եկեղեցի, անում են ինչ-որ բան, նրանք էլ են քրիստոնեություն քարոզում, նրանց հետ են ժողովուրդը, հայ ժողովուրդը կապված է, բայց ի վերջո, որը որ ասենք մեր գոյությունը պահպանողն է, մեր պետականությունը, մեր լինելիության գրավականը, մեր եկեղեցին է, մար եկեղեցին է, մար բառը քշեշտե է։ Այո, մար եկեղեցին է, որտեղ ժողովուրդը անես մի կապ ունի, տեսեք ասում են սուրբ համբույրով կապենք, թող հոդավորվենք, անենց են հոդավորված, որ չեք կարող քանդել։ Այդ սուտ եկեղեցի սիրողները, որ մտնում են, չգիտեմ ում են ուզում պաշտպանեն, կյանքներում եկեղեցի չեն մտել, հիմա եկեղեցասեր են դառել։ Բայց նրանց մեջ էլ կա ներքին մի բան, որ դա իրենց եկեղեցին է։ Ես շատ եմ շփվել ատենապետության օրերին, տարբեր մարդկանց, տարբեր կուսակցություններ եւ այլն, բոլորը այդ սերը ունեն եկեղեցու։ Այո։ Ուղղակի արտահայտման ձևերը չունեն։ Այո։ Համենայն դեպս նորից ես կրկնեմ շատ կարևոր մի նախադասություն, Աստվածը սեր է եւ սերը Աստված է։ Որտեղ որ բացակայում է սերը, այնտեղ Աստված չկա։ Մեր հաղորդումը մոտենում է իր ավարտին, խնդրում եմ վերջի խոսքը ինչ կասեիք մեր հանդիսատեսին։ Ես սիրելի ունկնդիրներ, սիրելի հեռուստադիտողներ,
մեր ասվածը, որպեսզի մեր ասածն իզուր չգնա, հիշեք մի բան, ուրեմն եկեղեցու մտնել դուրս գալուց պետք է պատրաստված, եկեղեցի պետք է գնանք արդեն նախորդ որոշած, շաբաթ երեկոյից արդեն ոչինչ մի կերեք, որ դիպ միսոր առավոտյան գնանք եկեղեցի, եկեղեցի գնում եք իմացեք նոր, ընկերս էլ ասեց, սիրո տուն է, Աստծո տուն է, դեռ մոռացեք վրեժխնդրություն, ատելություն, այս սրան սիրեցի, նրան չսիրեցի, հավատացյալներ կան նստած են, մեկը փաշիանական է, մեկը չգիտեմ ինչական է, մյուսը, դուք հասկացեք մի բան, եթե դուք մոտենում եք Սուրբ Պատարագի խորհրդին եւ ձեր մեջ կա ատելություն, ավելի լավ է հետ դարձեք, դա դատապարտություն կլինի ձեզ, ոնց որ եղավ այս ջայլ երիտասարդի հետ, սա երևացող դատապարտություններ, կա աներևույթ դատապարտություններ, հետո կտա գլուխներիդ ուշ կլինի, ուրեմն հարգանքով, սիրով, պատշաճությամբ, երկյուղով մոտեցեք եկեղեցուն, հարգեք հոգևորականներին, մենք չէ որ նրանց պետք է քննադատենք կամ նրանց դատաստան տանք, նրանք իրենց քննողներ ունեն, իրենց Աստված ունեն, մեզ հասնում է միայն մի բան, հարգել, ընդունել Աստծո օծյալներ, աղոթել բոլորի համար, մեկս մյուսի համար, մենք սեր պետք է այսօր քարոզենք, որովհետև մենք միշտ հիշենք պատերազմական թող բողի մեջ ենք, շրջապատված ենք միշտ դրանով, մեզ պարակտումներ եւ այլն ինչ որ արվում են, սա կործանման տանող ճանապարհ է, սա չի մեր ճանապարհը, ուրեմն սիրեք միմյանց, մոռացեք մեկը մյուսի հանդեպ թշնամություն, ատելություն, անմանավանդ եթե եկեղեցու եք, նոր մոտիկացեք հաղորդում ստանալու։ Շատ շնորհակալություն, պարոն Աշիկյան, ցավոք սրտի սիրելի հանդիսատես մեր հաղորդում մոտեցավ իր ավարտին, հարցեր դեռ մնացին, բայց հաջորդ հաղորդման ժամանակ խնդրեի, որ դուք տաք ձեր հարցերը, ձեզ հուզող հարցեր եւ խնդրում եմ բաժանորդագրվեք եւ տեսնենք, թե ինչքան են մեզ դիտողները եւ ինչպիսի թեմաներ վերցնենք, որ ավելի հետաքրքիր լինի, ավելի կարճ ճանապարհ լինի մեր ազգը, մեր պետությունը ավելի բարգավաճ ուղղությամբ տանելու համար։ Շնորհակալություն եւ